Նայեք, տուն ասեմ գրավ դրե, 12 միլիոն ու կես, նայեք, այ հիմա թող Ալեն Սիմոնյանը վերցնի, նկարեք, մինչև 26 թիվը դրվածա տունս գրավի տակ, թող Ալեն Սիմոնյանը մտածի օնլայն դիրույթում ոնց հսկեմ իմ խաղամոլ տղային, ոնց, հիմա ներկապահին սայթ ունի ու խաղումա, ու մի հատ սայթ չի, 10 հատ սայթա, ինքը ոնց ա ուզում, ու չապասա 25 տարեկանա, տունս գրավ եմ դրե, որովհետև ինքը գնում էր իրան մոստից քցեր, իսկ հիմա իր նույն խաղացողը խաղում է օնլայն դիրույթում, այո, ու խաղում է ուրիշի անուն ազգանունը, որը չեմ կարողանում հսկեմ, ես պահանջում եմ, թող բոլորը փակե Ալեն Սիմոնյանը, կամ էլ ինքը սիկտիր լինի Աշոտյանի նման, սիկտիր, այո, այո, փակե, եղավ, այ դե պահանջում, նկարեք, 26 թիվը մինչև գրավիտակա տունս, 12 միլիոն ու կես,